Սարյուսը գրում է. Դերասանուհի Ծովինար Մարտիրոսյանի կյանքում մի շրջան կար, երբ նա դիմում էր ֆոտոշոպերի։ Դե բնական է ֆոտոշոպի դիմել, սակայն դերասանուհին այնքան չէր գիտակցում չափի զգացումը, որ նրան շատերն էին ծաղրում, նշելով, որ ինքն իրեն ֆոտոշոպով դարձնում է 18 տարեկան։ Սակայն ֆոտոշոպի սիրահար դերասանուհին այս անգամ նոր կերպարով է ներկայացել, որտեղ նա ասես 60-ամյակին լինի։ Դերասանուհին իրենից գող նկարել և սթորի է արել։ Ինչևէ, միգուցե այս գարնանը Ծովինարին այս կերպարն է դուր գալիս, տեսնենք, թե ինչպիսի գարուն կլինի Ծովինարի համար հաջորդը։